եղել է գազային անվտանգության ծառայության տնօրեն, ի՞նչ է կարծում այսօր իրավապահ համակարգը ու ժայները կմիանան ժողովրդի պահանջին։ Հայրենիքի փրկության համար ես կարծում եմ, որ բոլոր մեր երկրի ապագայով պետական կողնորոշում ունեցող մարդիկ պարտավոր են միանալ։ Հասկացեք, սա ուղղակի հանրահավաք չի հանուն իշխանափոխության կամ հանուն իշխանության գալու։ Սա հավաք է, սա միջոցառում է, որի արդյունքում մենք պետք է փորձենք փրկենք մեր երկիրը եւ մեր հայրենիքը, որովհետեւ այն դավաճանական ծրագիրը, որ իրականացվեց այս դավաճանական խմբակի կողմից, մի գիշերվա մեջ գաղտնի կերպով ստորագրվեց մի պայմանագիր, որը բացառապես ադրբեջանական կողնորոշում ունի։ Որևէ մի կետ չկա, որը մենք կարող ենք ասել, որ հայանպաստ է։ Նիկոլ Փաշինյանը բազմիցս կրկնել է, որ չի ստորագրելու ժողովրդի մեջքի հետևը որևէ փաստաթուղթ։ Եթե լինի փաստաթուղթ, նա կգա, կխոսի ժողովրդի հետ, անգամ ամենացավոտ փաստաթղթի մասին, բայց նա գիշերվա ընթացքում մեկ գրչի հարվածով ոչնչացրեց արյունով գծված մեր սահմանները, մեր հայրենիքի սահմանները։ Վանեցյան ըստեյության Նիկոլ Փաշինյանը այսօր իր այդ որոշման համար, այդ ստորագրության համար պատճառներ է բերում, ըստեյության նշելով, որ բանակին է լսել, կամավորները չէին գնում, նաև գեներալների անուններ են հնչում, ովքեր որ դասալիքներ են, ըստեյության ակնարկելով նաև ձեզ։ Գլուխները պատով են տալիս, մեր շարքերում դասալիքներ չկան որևէ տեղ, բանակը մինչև վերջ կատարել է իր պարտականությունները շատ բարձր մակարդակով, չի խուսափել կռվելուց, զոհվել են գեներալներ, պատկերացնու՞մ եք, գեներալները ավտոմատա ձեռքները առաջի գծում կռվել են։ Երեք չի առաջի օրը, երբ ես վերադարձա Երևան եւ հաջողություն արեցի իմ հետ Շուշիի շրջակայքում կանգնած ԱԱՑ տնօրենի, Արցախի ԱԱՑ տնօրենի տեղակալի հետ, իմ շարժվելուց մի քանի ժամ հետո այդ մեր ընկերը ծանր վիրավորում է ստացել եւ հիմա կռվում է կյանքի համար։ Անգամ երկու գեներալներ, ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալներ Արցախում զոհվեցին, պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ, հրամանատարը ծանր վիրավորում ստացավ։ Այսինքն բանակը, ուժային կառույցները, կամավորականները մինչև վերջ կանգնել են եւ այս ստորագրությունով մենք իշխանությունները բոլորին դրեցին մի իրավիճակի մեջ, որ բոլորը զգան իրենց խափված, դավաճանված, չի կարելի։ Վանեցյան, դուք նաև հանդիպել եք նախագահ Արմեն Սարգսյանի հետ, այդ հանդիպման մասին մի փոքր կմանրամասնենք, եւ արդյոք Արմեն Սարգսյանի այսպես մեղքի բաժինը ինքը չունի, որովհետեւ մենք հիշում ենք, որ ինքը միշտ կրավորական կեցվածք է դրսևորել եւ որևէ մեկին մեղադրեմ, ես կարող եմ ասել միայն մեկ բան։ Ես մեր պահանջը, մեր կարծիքը, մեր տեսակետը ներկայացրել եմ նախագահ Արմեն Սարգսյանին եւ խնդրել եմ, որ նախագահն իր խոսքը ասի։ Կասի թե չի ասի, դա նախագահի որոշումն է։ Շնորհակալություն եմ հայտնում։